Հրաչ Սարգսյան, Քաջարի հերոս, արծիվ, որ հաղթական ջախրեց եւ անմահացավ տարերքի պահին։ 2012 թվականի հունիսի 4-ին հայրենիքի սահմանները հատած դիվերսիոն հարձակման դեմ արիաբար մարտնչած ու զոհված գյումրեցի Հրաչ Սարգսյանի կերպարը ոգևորիչ է հայրենասիրության դաստիարակման գործում։ Տապշկաներով, մայկայով վերցրել է զենքը ու գնացել է, սկսել է այն կողմից, որ սկսվել են կրակոցները, դա դիվերսիա եղել։ Երեխեքը փախել են, դվախեցել են, դե չեմ էլ մեղադրում, 18 տարեկան երեխեք, գուցենք, չնայած ինքը որ փախներ, բոլորը կզովեն, չգիտեմ էլի հիմա ինքը ճիշտ է արել, թե սխալ է արել, բայց հա ինքը հա վերցրել է իր վրա ամբողջ կրակը։ Հանուն հայրենիքի պաշտպանության համար նույն կերպ կվարվեի, նույն կերպ կգնայի, եթե պատերազմ լիներ, նույն կերպ կպաշտպանեի հայրենիքս, եթե անգամ պետք լիներ կզովեի։ Նա պաշտպանում էր թույլերին եւ արճակա դուրս գալիս բոլոր դժվարություններին։ Նա արդարամիտ էր, ինչպես մայրն է հիշում, դեռ փոքրուց ոչինչ չէր վախենում։ Շատ էր շտապում, շատ, նույնիսկ իր ախպերը իրանից 6 ամիս շուտ է գնաց ծառայության, երկու ախպերը չհասցրեցին իրար տեսնել։ Կյանքը գտամ, իմ հայրենիքի համար կարևորը առաջին հերթին մտածում եմ ծնողների մասին, ընտանիքի մասին։ Նրանց համար էլ պատրաստ եմ ամեն ինչի։ Ինքը միշտ ասում էր, շուտ գնամ, որ շուտ հետ կամ։ Շուտ էլ եկավ, 5 ամիս շուտ եկավ։ Խուսմունք ու հպարտություն, հիացում ու ափսոսանք, վեհություն ու կորստի ցավ, զգացողությունները միախառնվել էին նրան ծնած հայուհու կրծքի տակ։ Հերոս ծնվում եմ, բայց դաստիարակությունը, այդ հերոսությունը երևի 90% տալիս է մայրը։ Հուզի չէին որդե կորույս մոր արջև խոնարման պահերը, նրա որդու անունով վերջերս մարսպետի մաստակտության պացվել է հուշատախտակ, ընտրյալը խորագրով պատվով վահանակ կա նաև թիվ 27 դպրոցում։ Մդադիր ենք, հաջորդ հանդիպման ժամանակ արդեն երևի թե պատրաստ կլինի Հրաչիկ Սարգսյանի նվիրված առանձին փոքրիկ անգյուն կունենանք։ Աշակերտները հիշեցին ազգային բանակի կազմավորման ակունքներում կանգնած հերոսներին և մեծարանքի խոսքեր հղեցին սահմանը պահող բոլոր զինվորներին, ովքեր վճռորոշ պահերին չեն երկնչում անձնորած պայքարել հանուն հայրենիքի։ Դպրոցում սովորող մադախսերին դի դաստիարակությունից և այդ հոգեբանական, հայրենասիրական ծեկտումներից շատ բան է կախված, քանի որ նրանք են փոխարինելու այսօրվա մեր սահմանին կանգնած երիտասարդ տղաներին։ Մեզ պետք է Հրաչ Սարգսյանի նման զինվորներ, որպեսզի գնան ու հայրենիքը պաշտպանեն, որպեսզի կանգուն մնա։ 19-ամյա երիտասարդի հոգում բազում հույզեր կային, որ այդպես էլ չբարձրաձայնվեցին, բազում մտքեր ու գաղափարներ, որոնք այդպես էլ չիրականացան, բայց հախորն խառնվածքի և արյան կանչով նա աներեր գնաց մահին ընդառաջ։ Յուլիա Գրիգորյան, Հովհանես Խաչատրյան, Օրագից։